Եկեք բացվենք արևի նուրբ ճառագայթների տակ, ձեզ եմ ներկայացնելու այս հետաքրքիր Just Bloom Gardenia օծանելիքը, որ ձեռք եմ բերել Faberlic ֆիրմայից, նուրբ ամենօրյա օգտագործման համար է, 37-22 արտիկուլով։ Ուրեմն, ինչպես գարնանային կակաչը, տարածեք ձեր սրտի թարթիները, ինչպես նրբագեղ գարդենիան, բացահայտեք ձեր մեջի կիրքը, ինչպես զգայական վարդը, չէ, որ դուք հենց այդ ծաղկի աշխարհի մի մասնիկ եք։ Ուղղությունը ծաղկային կանաչ բույր ունի, զբոսնեք սպիտակ կոկոնների մեջ, ամառային ծով առավոտները փոխվում են կեսօրին, իսկ լորենու, կիտրոնախոտի եւ ուրեմն հավամրգու մաքուր թափանցիկ նոտաների մեղմ փոխակերպում են գարդենիայի սալորի եւ ուրեմն ցորենու թթվայնություն, տեղափոխվեք հարմարավետ տաղավարում եւ վայելեք հենց յասամանի եւ կենու ստվերների մեջ մինչեւ երեկո։ Ուրեմն վերի նոտաներն են լորենի, ցիկլամեն, կիտրոնախոտ, հավամրգի, միջին նոտաները գարդենիա, սալոր, ցորենի ցախկեռաս, գեորգին, շլեյֆը վետիվեր, մուշկ, յասաման եւ կենի։ Հետաքրքիր բացահայտում էր։ Ահա, այս տարբերակը։ Եւ դիզայնն էլ է հետաքրքիր։ Ամենօրյա օգտագործման համար հրաշալի տարբերակ է։ Ահա։ Այս տարբերակը Faberlic ֆիրմայից եմ ձեռք բերել։ Նոր բույր ունի թեթև։ Եթե սիրում եք գարուն, սիրում եք նրբություն եւ այն հաղորդելու ձեր հրապուրիչ բույրը տարածելու համար, ապա կարող եք ձեռք բերել լինկը նկարագրության բաժնում եմ թողնելու։ Չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածել վիդեոն, որպեսզի ձեզ համար էլ ավելի հետաքրքիր վիդեոներ գտնենք առայժմ։